Բարևձեզ։ Ռուսաստանի նախագահ հայտնում է Հայաստանի հետ ապրանքաշրջանառության 16 միլիարդ դոլարի սահմանագծին մոտենալու մասին։ Արտգործնախարարի խոսնակը նույն օրն ասում է, Արևմուտքը փորձում է քաոս ստեղծել Հայաստանում։ Երևի նկատեցիք, ինչ որ բան այն չէ։ Համենայն դեպս Զախարովայի հետևորդներին, լինի Հայաստանում թե Ռուսաստանում, խորհուրդ տվեք հավատալ Ռուսաստանի Դաշնության նախագահին, որովհետև 16 միլիարդը քաոսի ազդակ չէ, այլ ճիշտ հակառակը։ Ազդակ է Մոսկվայում հեծանվային զբոսանքի բարձր իմունիտետի մասին, որն ի դեպ լրացնում է Փարիզի ու Նյու-Յորքի հեծանվային դիվանագիտության Մինսկի խմբի թափուրանքյունը։ Այնպես որ ոչ թե Մինսկի խումբը փակելու, այլ Ալիևին հեծանիվ նվիրելու ճիշտ ժամանակն է, եթե արշտության գինը որոշում է այդ քաղաքներում։ Երբ չեմ ասում, որ Մոսկվայում Ալիևի հեծանիվը շարժվելու արտոնյալ պայմաններ ունի, Արցախը սկուտեղի վրա ստանալուց հետո։ Հիմա հասկանալի է, թե ինչու Ալիևի խոշորացույցով ընտրված պատգամավորները սպառնում են խզել Վաշինգտոնի հետ համաձայնագրերը, իսկ Փարիզին սպառնում ժողովրդավարության գիլոտինով։ Էլի ինչ որ բան այն չէ, որովհետև ստացվում է, քանի դեռ Ալիևին չեք տեսել այն նույն հեծանիվով, որով Հայաստանի վարչապետն էր զբոսնում Սենի ափին կամ Նյու-Յորքի վասկուղիներում, խաղաղ գոյակության մասին ճառերը փուչ են ու խաղից դուրս։ Հնչեն դրանք կուլիսներում, թե հրապարակային, պաշտոնական զոհասեղանի շուրջ, որովհետև 30 տարի է, այդպես էլ չեք կողմնորոշում, որ հեծանվային երթուղին է անվտանգ, Մոսկվա, թե Սենգետի ափինը։ Հաջողություն։